Խնդրեմ, պարոն Համբարյան։ Շնորհակալություն։ Հարգելի նախագահ, հարգելի գործընկերներ, ինչպես արդեն նշեցիք, պարոն Քոչարյան, հարցը շատ ակտուալ է, որովհետև բոլորս գիտենք, տեսնում ենք, որ հանրապետությունում և մասնավորապես մայրաքաղաքում Երևանում շատացել են էականորեն էլեկտրական շարժիչով անհատական շարժունակության կամ տրանսպորտային միջոցները, որոնք ծառայում են ինչպես մեր հասարակության անդամներին, այնպես էլ նաև զբոսաշրջիկներին, ինչպես նաև առաքման գործառույթների իրականացնող շատ անհատների կամ անգամ կազմակերպությունների, բայց ոլորտը ըստ էության կանոնակարգված չի եղել և չէ, հետևաբար առաջացել է անհրաժեշտություն սահմանելու անհատական շարժունակության կամ տեղափոխման միջոցների երթևեկության կանոնները, ինչպես նաև սահմանելու դրա խախտման դեպքում առաջացող հետևանքները, և այս երկու ոլորտները նախատեսվածը իրականացնել ճանապարհային երթևեկության անվտանգության մասին օրենքում փոփոխություններ և լրացումներ կատարելու միջոցով, ինչպես նաև վարչական իրավախախտումների մասին օրենքում փոփոխություններ և լրացումներ առաջարկելու միջոցով։ Նախ սահմանվել է նման փոխադրամիջոցների բնութագիրը, ինչպես նաև սահմանվել է երկու հիմնական խմբեր, որոնց մենք անդրադառնում ենք մինչև 18 տարին լրացած անձիկ և 18-ից բարձր անձիկ, ովքեր օգտվում են տվյալ միջոցից, տրանսպորտային, և նաև առանձնացվել է 16 տարին լրացած, բայց AM կարգ ունեցող, վարման կարգ ունեցող անձանց խումբը, որը մտցվել է 18 տարին լրացած անձանց խմբի մեջ։ Այսինքն այս երկու խմբերին ենք մենք անդրադառնում, ինչպես նաև մանրակրկիտ կերպով հաշվի առնելով մեր առանձնահատկությունները, որտեղ ըստ էության բոլոր երկրները նման հարցին անդրադարձել են քաղաքի ենթակառուցվածքի անգամ մշակութային առանձնահատկություններից ելնելով, հետևաբար այդ ամենը հաշվի առնված է, օգտագործելով նաև հաշվի առնելով միջազգային փորձը, սահմանված են այն հնարավոր սահմանափակումները, որոնք ներկայացվում են նման երթևեկություն իրականացնող անհատներին, ինչպես նաև առանձնացված են այն վարչական իրավախախտումները, որոնք կիրառվելու են ինչպես այստեղ էլ երկու խումբ, ինչպես անհատների, այնպես էլ տվյալ միջոցները վարձակալությամբ տրամադրող կազմակերպությունների նկատմամբ։ Այո, դուք ճիշտ եք, փոքրինչ երկար տևեց, որտեղ բավականին մանրակրկիտ ուսումնասիրվեց հարցը, ինչպես տարբեր գործընկերների և մասնավորապես նաև որոշ փուլում ներգրավեց նաև Երևանի քաղաքապետարանը, որպես Տիմ Մարմին, որպեսզի նաև մենք ունիվերսալ լուծում տանք այս հարցին, որը կիրառելի լինի նաև մյուս քաղաքներում, քաղաքապետարանի առաջարկը Երևանի քաղաքապետարանի հետ համատեղ որոշակի հարցերի շրջանակ քննարկվեց և դրանց տրվել են համապատասխան լուծումներ, մասնավորապես մինչև 18 տարին լրացած անձանց կողմից տվյալ միջոցները տրանսպորտային օգտագործելու համար սահմանվելու են հատուկ վայրեր և դա իրականացվելու է բացառապես տվյալ Տիմ Մարմնի ավականու որոշմամբ։ Հարցը այդպես է փակվել։ Իսկ 18-ից բարձր անձանց համար սահմանվել են այն վայրերը և դրանց առաջնահերթությունը, որը կարելի է օգտագործել նման միջոց վարելու ժամանակ։ Հիմնականում այս հարցը և այո, բազմաթիվ քննարկումներ են եղել, որոշակիորեն նաև այդ պատճառով ձգվեց, բայց ըստ էության ունենք ամբողջական բոլոր շահագրգիռ կողմերի կողմից քննարկված առաջարկ, որը խնդրում են ներառել Յակոմար նիստի օրակարգում։ Պարոն Համբարյան, քննարկումներից դուք գոհ եք Երևանի քաղաքապետարանի հետ իրացված։ Այո, դուք աշխատել եք քաղաքապետի դրա համար իմ հարցը։ Այո։ Գոհ եք։ Այո, որովհետև արձանագրել ենք, դա էլ։ Ըստ էության, այո, քննարկված հարցերին տրվել են առաջարկներ քաղաքապետարանի գործընկերների կողմից և նաև ներքին գործերի նախարարության կողմից տրվել են համապատասխան լուծումներ և եկել են ընդհանուր հայտարարություն։ Շատ շնորհակալություն։ Հարցեր հիմնական ձգողացողին Հայկ Սարգսյան, Գեղամ Մանուկյան, Վիլեն Գաբրելյան։ Գուցե պարոն Մելքոնյանից սկսենք։